Պարոն Ղուլյան, այս օրերին շատ հաճախ է հնարկվում Արցախի հետ վերադարձի հնարավորության հարցը։ Արցախցիների անգամ Վարդան Օսկանյանի գլխավորությամբ պատվիրակություն մեկնեց, միջազգային հանդիպումներ ունեցավ։ Հնարավորությունները ինչպես է գնահատում այս պահի դրությամբ, հաշվի առնելով Ադրբեջանի վարվող հայ հակարցախյան այս քաղաքականությունը։ Նախ մի ճշտում, որ ոչ թե պատվիրակություն մեկնեց, այլ այդ հանձնախումբը աշխատում է ավելի շատ դրսում, և այստեղ երևի մեծ աշխատանք ունի, դրա համար մենք նաև այսպիսի կլոր սեղան քննարկումներով փորձում ենք նաև որոշ մեկնաբանություններ, նաև տեղեկատվություն տալ, թե ինչ է անում այդ հանձնախումբը։ Գիտեք, երևի թե սա ավելի շատ հանրային, քաղաքական, շատ այդպես գուցե խառը պահանջ էր, որ Արցախի ժողովրդի հավաքական վերադարձի իրավունքով զբաղվեն մասնագիտական առումով և մարդիկ, ովքեր երկար տարիներ հենց Արցախի թեմա միշտ ունեցել են ուշադրության կենտրոնում։ Ես կարծում եմ, որ գուցե այսօր ավելի շատ տեսականորեն մենք կարող ենք խոսել այդ իրավունքի իրացման մասին, բայց ամեն դեպքում մենք որևէ մեկս իրավունք չունենք այդ թեմայից շեղվել, որովհետև Արցախի ժողովրդի ցեղասպանության վտանգի տակ հայրենիքը լքելը, դա դեռ չի նշանակում, որ Արցախի թեման կարող է փակվել։ Չեմ ուզում շատ մանրամասնել, բայց այնինչ որ մենք ունեցել ենք այդ 10 ամիսների շրջափակման ժամանակ, շատ ակնհայտ ցույց է տալիս, թե ճանապարհը դեպի ուր էր գնում, և դրանից հետո այդպիսի միջազգային վակումի Հայաստանի կողմից ոչ ակտիվ դիրքորոշման պատճառով Արցախի ժողովրդի բռնատեղահանումը հայրենիքից նաև ցույց է տալիս այն ճանապարհը, թե ինչպես պետք է շարունակել պայքարը։ Իսկ որ պայքարը պետք է շարունակել, դա ոչ ես, ոչ մյուսը, ոչ էլ որևէ կոնկրետ անձ կարող է որոշվել։ Արցախի համար պայքարը սկսել է հայ ժողովուրդը, և միայն հայ ժողովուրդը միասնաբար իրավունք ունի որոշել, ինչպես պետք է լինի ապագայում։